Աննա Հակոբյանը իրենց քննադատողներին անվանում է տխմար, ոջիլ եւ համբալ եւ ասում է հայհոյողներին հայհոյանքով է պատասխանելու։ Ի՞նչ կասեք։ Ինչքան հնարավոր է, միշտ պիտի մեկը մեկին հարգի։ Եթե չհարգեց, այտենց էս ծաղրն էլ տխմար են մնալու։ Ինչ ասեմ, չի կարելի հայհոյել, չի կարելի ընդհանրապես անպատվել։ Այն ժամանակ ես այն շարժման առաջ օրերից ելել եմ, այն ժամանակ ախր չեք իմանում ինչ էր, ինչպես էր, ժողովուրդը համախմբվել էր, բերում էին ուտելիքը, ամեն ինչ, մի հատ ոսկե ցեփ էին գտնում, հանում էին էս ու մնա, արեք ստեղ։ Հիմա ի՞նչ է կատարվում։ Ապուշություն, միայն ապուշություն։ Ինչու է վարչապետի կինը այդ քաղաքականությունը որդեգրել, որ պետք է իրենց վիրավորողներին նույն ձև վիրավորի պատասխան։ Ապուշություն է։ Ապուշություն, միայն ապուշություն։ Ուրեմն ինքն էլ ապուշ։ Ես ուրիշ բան չունեմ ասելու։ Թող մտածեն, վերջի վերջո մի բուռ հայ ենք մնացել։ Համախմբվեք, հա։ Ինչ էլ է։ Մեկը մեկին հարգեք, պատվեք, ուրախացեք մեկը մեկով, ոչ թե ինչ-որ անպատվեք։ Չի կարելի։ Իմ անունն էլ Հրաչ է, Արաբոյի Հրաչն է։